Կառուցապատման շուկայում առաջատար դիրք զբաղեցնող ML Mining ընկերության խոշոր ու ինքնատիպ նախագծերից մեկը Երևանի կենտրոնում է՝ Արշակունյաց 9 կոտորակ 2 հասցեում։ Այգիներ Պրեմիում համալիրն ունի մի շարք առավելություններ, դրանցից մեկը տեղադիրքն է։ Կրկեսից, անգլիական այգուց, մետրոյից Զորավար Անդրանիկ կայարանից ընդամենը մի քանի րոպեում ոտքով հնարավոր է հասնել համալիր։ Մյուս առավելությունը եկամտային հարկի վերադարձի արտոնությունն է, որն այստեղ գործում է։ Ի դեպ, ազատ բնակարաններ դեռ կան, սկսած 40 քառակուսի մետրից։ Ամիսներ անց կազդարարվի համալիրի շինարարության ավարտը։ Ներքին շարեր, արտաքին շարեր 90%-ից ավել իրականացված են։ Արտաքին երեսպատման մասով, եթե A մասնաշենքը առանձնացնենք, մնացած երկու շենքը զուտ իրանց ծավալային առումով 70% մոտ կատարողականում են։ A մասնաշենքը կարծում եմ մոտ 50%-ի կարգի, որը հիմա էլի ամբողջ ծավալով գնում է։ C կորպուսում այստեղ մենք արտաքին ֆասադում արդեն այն տեսքը պատկերացնում ենք ոնց է լինելու իր ծաղկամաններով, այս մետաղական բաժանարար գծերով։ Ձմռանը կմեկնարկենք ավարտական ակտի ստացման գործընթացը եւ ամիսներ անց մեր շահառուները հնարավորություն կստանան վերանորոգում մեկնարկել իրենց բնակարաններում։ Այգիներ Պրեմիում համալիրում շահառուների համար հերթական հաշվետու շրջայցն է կազմակերպվել։ Ներկայացվում է, թե նախորդ հանդիպումից մայիսից հետո ինչ ծավալի գործ է արվել։ Պրեմիում համալիրի ճարտարապետական լուծումներում առանձնահատուկ ուշադրություն է դարձվել պատշգամբների եւ կանաչապատ գոտիների ձևավորմանը։ Այգիներ անվանը համահունչ ամեն պատշգամբում ծաղկամաններով ձևավորված մի փոքրիկ այգի է լինելու։ Շահառուներն անհամբեր օրերն են հաշվում, թե երբ են սկսելու նորոգումը եւ տեղափոխվեն հարուստ ենթակառուցվածքներով ու բոլոր հարմարություններով ապահովված այս յուրահատուկ համալիր։ Քո բնակարանով շրջում ես, մի քիչ սենց հոգի ջերմանում է, որ ավելի ռեալ է, որ հեսա շուտով վերանորոգելու ես։ Բավականին կենտրոնին մոտիկ էր, նայեցի, որ մոտակայքում այգի լինի, որ մտածեցի ML Mining-ն է, արդեն ռիսկերը ավելի քիչ էր, էլի։ Իրականում կարևոր է անունը հենց ML Mining-ի, ինչի, որտեվ դա մեզ տալիս էր որոշակի վստահություն եւ այգիներ անունը իհարկե շատ կարևոր է, ինչու, որտեվ այս քաղաքի մեջ մի փոքր այգի ունենալը շատ ցանկալի կլինի քաղաքի կենտրոնում։ Առաջին անգամ եմ շենքում, տպավորությունս դրական է։ Դե հիմնականում որ կենտրոնին մոտիկ է, դրա համար եմ գնել։ Կառուցապատողին էլ ենք ընտրել։ Իր շենքերը նայել ենք, դրա համար էլ առել ենք։ Ըստ էության ինչ որ ակնկալում ենք, էն էլ կար։ Ընդհանուր առմամբ գոհ ենք, ոչ մի արտառոց բան չկա։ Ինձ խորհուրդ են տվել, որ անպայման կառուցապատողը լինի ML Mining։ Իմ քույրը իրանցից օգտվել էր, շատ գոհ էր։ Բնակելի համալիրը նախագծելիս կառուցապատողը ուշադրություն է դարձրել յուրաքանչյուր դետալի, պրեմիում կարգին համահունչ արդյունք ունենալու համար։ Ենթակառուցվածքների հարցն այստեղ ամբողջությամբ լուծված է։ Պահեստային հոսանքի համար կլինի նաև գեներատոր։ Արդեն սկսվել է վերելակների մոնտաժման աշխատանքը, տեղադրվում են հատուկ մետաղական կոնստրուկցիաներ անաղմուկ ու անվտանգ շահագործման նպատակով։ Սա Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանում կառուցապատվող ամենամեծ համալիրներից է, ունենալով մոտ 750 բնակարան, 3 մեծ, 22 հարկանի մասնաշենք, եւ մենք որևէ ջանք, եռանդ չենք խնայում մեր համալիրը ավելի հարմարավետ, գեղեցիկ, մեր շահառուներին հանձնելու ուղղությամբ։ Մի քանի ամիս անց Այգիներ Պրեմիում համալիրը կհամալրի Երևանի կենտրոնի ժամանակակից բնակելի համալիրների շարքը, սահմանելով հարմարավետության ու որակի նոր չափանիշ։ Այստեղ ապագա բնակիչներին սպասում է լիարժեք, ներդաշնակ ու խաղաղ կյանք քաղաքի կենտրոնական հատվածում։